Սիֆին ներկայացնում է Նիկ Ուիլինգի ֆիլմը։ Դերերում Ռիս Իվանս, Աննա Ֆրիլ, Չարլզ Դենս, Կորիանկա Կիլչեր, Ռաուլ Տրիուլյո, Կես Անվար, Բոբ Հոսկինս, Մոլորակ, աչից երկրորդը և ուղիղ մինչև առավոտ։ Պիտերի դերում Չարլի Ռոու, Կիրա Նայտլին անագե գնդի հնչյունավորող, ռեժիսոր Նիկ Ուիլինգ։ Չկաստան։ Կրակ! Իսպանիայի ապ, 1726 թվական։ Կրակ! Այն արդեն խորտակվում է։ Առաջ! Քանի դեռ գանձերը չեն խորտակվել նրա հետ միասին։ Ահա ամենածանրը, նավապետ։ Տեր աստված, սա հավանաբար պատերազմի համար նախատեսված փողեր են, երևի այն լի է ոսկե դրամներով։ Սա ինչ է գրողը տանի։ Սա Սուրբ Գրալն է։ Սմի, դու ծիծաղելի ես, նման բան գոյություն չունի հիմար։ Ուրեմն սա Ալադինի լամպն է։ Դրա մեջ ինչ-որ բան կա։ Այդ ինչ էր։ Դրա մեջ դևեր կան։ Սա սատանայական իր է, դրա մեջ ուրվական կա։ Կամ ջին, մի գուցե նա իրականացնի մեր ցանկությունները։ Այն այս աշխարից չէ։ Նայեք, կախարդական գունդ։ Լոնդոն, Անգլիա, 1906 թվական։ Օգնություն! Թողեք բռնեմ նրան, ես նրան կսպանեմ, վերադարձիր այդ գաճաճ։ Օգնություն! Էստեղ արի այ շուն։ Օգնություն! Այդ գաճաճ, թողեք բռնեմ նրան։ Մեր հերթն է։ Բռնեք նրան, բռնեք նրան, բռնեք! Ոյ իմ շամացույցը, նրանք գողեր են, գողեր! Ոսկյա շամացույց գրողը տանի թութլս։ Ո, դու իսկական վարպետ ես։ Հիմա ինչ եղավ։ Ինչ է պատահել թվինս, Սլայդին նորից բռնվել է։
Պիտրը նորցություններ տվել է։ Ոչ, նրանից զենձուն չկա։ Դա գարեջրի տակար Բերթին է։ Մենք գարեջրի տակար Բերթիի վերաբերյալ պլաններ չունենք, չէ՞։ Էյ, նայեք, այնտեղ նայեք։ Ներողություն, պարոն ոստիկան, կարծում եմ սա ձեր ձեռքից է ընկել։ Ինչ։ Դա հնարավոր չէ։ Երևի կոճակն է արձակվել։ Եվ դուք սա էլ եք գցել։ Դա իմ սուլիշն է։ Ինչպես է այն հայտնվել։ Այն գետնին էր ձեր բանալիների հետ միասին։ Իմ բանալիների։ Փախիր, փախիր, նա ազատեց ավազակին։ Հեյ դուք, այստեղ եկեք։ Այո, Սուսերամարտի ակադեմիա, Սպիտակ մատուռ։ Մի նայիր նրա սրին, Սթիվենս, նայիր նրա աչքերին։ Հիշիր, մարդու մտադրությունը արտացոլվում է աչքերում։ Երբեմն ավելի թույլը կարող է լինել ավելի խելացի։ Սա Ջիմի դուրը կգա։ Ապրես, Փիթեր։ Ձեր համար մի լավ գործ կա, տղաներ։ Ինչքան լավ։ Հարբոթել զիհանությունները։ Գժվել եք։ Դուք պատրաստ եք։ Այնտեղ ավելի նեղ է, քան աշտարակում։ Մենք հաստատ կբռնվենք։ Կներես Ջիմի, բայց չափազանց վտանգավոր է։ Իմ կարծիքով փայլուն գաղափար է։ Ինչքան հիշում եմ, Հարբոթելը երկու դուռ ունի։ Մեկը առջևի դուռն է, իսկ մյուսը ետևի, որ տանում է դեպի ծառուղի։ Իհարկե, այնտեղ գիշերային պահակ կա եւ պատուհաններն էլ ամուր փակված են, բայց ներս մտնելու այլ ձևեր էլ կան, եթե դու փոքր ես ու խորամանկ։ Եթե մենք բռնվենք, մեզ ոչ թե որբանոց կտանեն, այլ բանդ։ Մենք այնտեղ մի շաբաթ էլ չենք ձգի։ Այդ քեզ չի Ջիմին գտել բանկի ջրանցքի հատակից, պարկի մեջ կապ կպված։ Հաստատների դու կոճերի տարանքներում էլ քարեր դրված։ Ջիմին փրկել է ձեզնից յուրաքանչյուրին։ Նա ձեզ դուրս է բերել ուղիչ տներից ու որբանոցներից։ Նա ձեզ տուն է տվել։ Ձեր փորը լցրել է ուտելիքով։ Ժամանակը չէ, որ վճարեք նրա արածների դիմաց։ Հարբոթրոզի հնությունները, ով ինձ հետ է, թող ձեռք բարձրացնի։ Առանձին բան ունեմ քեզ ասելու, Փիթեր։ Խուճուճն իրավացի է։ Այս մեկը չափազանց վտանգավոր է։ Բայց արժե որ վտանգի դիմենք։ Ինչ գիտես։ Այլապես դու վտանգի չէիր դիմի։ Դու շատ արագ ես մեծանում, Փիթեր, բայց դու դեռ սովորելու շատ բան ունես։ Այսինքն դու ուզում ես անենք այս գործը, թե ոչ։ Դա այն է, ինչին ես շատ երկար եմ սպասել։ Այն կարող է ինձ տալ այն, ինչն իրականում իմն է։ Բայց ես միտքս փոխեցի։ Այս անգամ ես մենակ կգործեմ։ Դու ինձ չես վստահում։ Ես չեմ ուզում, որ դու բռնվես։ Ես այնպես կանեմ, որ մենք ապահով մտնենք եւ դուրս գանք այնտեղից։ Ոչ, այս մեկն իմն է։ Երբ մեծանաս, ամեն ինչ այլ կերպ կլինի։ Thank you.
Կոնֆետ կուզես? Ինչ կարծիք ունես հաշվապահության մասին? Ինչ? Հաշվապահություն. Ես մի հորեղբայր ունեի Փիներում, ով ուղակի նշումներ կատարելով կլորի գումարներ էր աշխատում. Շատ ձանձրալի է թվում. Նա լավ կյանքով էր ապրում. Ամուսնացած էր Բեքսլոյ հիֆից մի կտորեղեն վաճառող աղջկա հետ. Բրենդա Ֆիքս ու Իլյամը, ինչ գեղեցիկ ժպիտ. Ֆոքս, ինչի մասին ես խոսում? Ապագայի. Ինչ որ մի նպատակի, որին կարելի է ձգտել. Իսկ դու, Փիթեր, դու երբևէ մտածում ես ապագայի մասին? Ես մնալու եմ Ջիմիի հետ. Եթե զգուշ չլինես, դու էլ կդառնաս նրա նման. Նրա նման? Նրա կյանքը լի է վտանգներով. Դու նկատի ունես արկածներով. Եթե դու ուզում ես կյանքիդ մյուս կեսն անցկացնել չորս պատի մեջ, դա քո գործն է, բայց ես ավելին եմ ուզում. Շուտով Ջիմին սկսելու է ճանապարհորդել. Ես էլ եմ պատրաստվում նույնն անել. Մենք մի օր գործընկերներ կլինենք, հավատա ինձ. Այդ օրը չի կարող շատ շուտ գալ. Արի, մենք գործ ունենք անելու։ Ինչ գործ? Հարբոթլզի հնությունները չես հիշում? Այս գիշեր Ջիմին ոչինչ չի ասել մեզ այդ մասին։ Պետք չէ որ Ջիմին իմանա այդ մասին։ Մենք նրան անակնկալ կմատուցենք։ Այնպիսի տպավորություն կստեղծեք, կարծես թե դա մի սովորական կողոպուտ է, կարող եք վերցնել ձեզ հետ ինչ որ կցանկանաք։ Իհարկե։ Եվ եթե բախտներդ բերի եւ գտնեք այնտեղ այդ արտեֆակտը, դրա հետ ամենայն դեպս զգուշությամբ կվարվեք։ Դուք մտածել եք իմ առաջարկած պայմանների շուրջ։ Փողը խնդիր չէ, մյուս պայմանն ավելի դժվարին է։ Կարծում եմ դա քննարկման ենթակա չէ։ Իմ հաճախորդը գործի է դրել իր ունեցած բոլոր լծակները, սակայն ինչ։ Ձեր դիրքերը Լոնդոնի հասարակությունում վերականգնելը պարզվեց, որ ավելի բարդ էր, քան նա պատկերացնում էր։ Գրենվիլի ակումբը ձեզ ետ չի ընդունի, իսկ նոր բիզնեսմեններն էլ հիմնականում պահանջում են ստույգ տեղեկանքներ։ Միայն ներկայացնել այլևս բավարար չէ։ Եթե կա մեկը, ով կարող է դա անել, դա Ֆլատն է։ Նա իր հնարավորությունների սահմանում ամեն ինչ անում է։ Եթե հանկարծ զախողեք, դուք ինձ չեք ճանաչում։ Պարզ է։ Կոպեկ կտակ գայի համար, պարոն։ Հիմա սեպտեմբերն է։ Դե կորեք, պատուհասներ։ Մի կոպեկ գայի համար։ Դու որտեղից բուսնեցիր։ Արի այստեղ, դե արի, բրնեցի։ Տեսնում ես, ավելի հեշտ հնարավոր չէր։ Վատ չի, պահո։ Գրողոտանի, ինչ եք դուք անում այստեղ։ Մի տեսա քո ուզածը չէր։ Ես միտքս փոխել էի։ Ասել էի չէ, որ այս մեկը պետք է մենակ գլուխ բերեի։ Այո, բայց տես,
Մենք ներսում ենք։ Ինչու՞ ես չէիր ասել այդ մասին, Փիթեր։ Որովհետև այդ դեպքում դու չեք համաձայնի անել սա։ Եվ դու մեզ խաբեցիր։ Ես ուզում եի ցույց տալ Ջիմին, թե ինչի ենք մենք ընդունակ։ Նա կարծում է, որ մենք չափազանց երիտասարդ ենք։ Ես իրոք չափազանց երիտասարդ եմ։ Լցրեք ձեր պայուսակները եւ սպասեք դրան մոտ։ Խոճուճ, աչքդ վայր հետեւի դրան վրա։ Նիպս, դու էլ արչեվի դուրը հսկիր։ Կներես Ջիմի։ Ես ուղակի ուզում եի քեզ ցույց տալ, որ կարող եմ անել սա։ Եթե մի օր դու դառնաս իմ գործընկերը, դու երբեք չպետք է գործես իմ թիկունքում։ Մի օր։ Բայց ես հիմա էլ պատրաստ եմ։ Հավատա, որ մինչև այդ օրը դու դեռ շատ աճելու տեղ ունես։ Ջիմի, դու ինչ-որ կոնկրետ բան ես փնտրում։ Ես գնամ մի բան բերեմ, որով կկարողանանք բացել սա։ Դա ինչ է։ Ոչ։ Ամբողջը քո մեղքով, Փիթեր։ Եթե դու անեիր այնպես, ինչպես Ջիմին էր ասում, եւ մի կողմ քաշվեիր։ Նրանք դեռ այստեղ կլինեին։ Դու սա էիր փնտրում, այնպես չէ, Ջիմի։ Ում համար էիր դու աշխատում։ Ուր է Ջիմին։ Նա դուրս է եկել։ Երբ կվերադառնա։ Ինչու եք նրան փնտրում։ Ինչ եք ուզում Ջիմիից։ Վերադարձեք։ Thank you.
Տղա, ինչու ես հետևում Ջեֆրին? Ջիմին է ուղարկել քեզ, այնպես չէ? Ինչ եք ուզում Ջիմիից? Դա իմ գործն է. Որտեղ է նա? Նա այլևս չկա. Ինչ նկատի ունես ասելով չկա? Հարբոթելում ռումբ կար. Ուրեմն նա գտել է գունդը? Դուք գիտեք, թե դա ինչ է? Պաստորեն դա Հարբոթելում էր գտնվում. Ջիմին ձեզ համար էր աշխատում. Ո՞ր է այն հիմա. Ասա! Դա պայթեցրեց նրան և իմ ամբողջ անձնակազմին. Թող նրան, Ջեֆրի. Նրանք չեն պայթել. Այդ դեպքում որտեղ են նրանք? Մեկ այլ աշխարում, ավելի գեղեցիկ, քան դու կարող ես պատկերացնել. Բայց ես կարող եմ նրանց ետ բերել, եթե դու ինձ ասես, թե որտեղ է գունդը. Ինչպես? Դա կարծես դարպաս լինի, դռան նման մի բան. Եվ ամենաթույլ թակոցն անգամ կարող է ակտիվացնել այն. Բայց մենք պետք է շտապենք, Ջեֆրի. Եթե ես համոզված լինեի, որ դա Հարբոթելում էր, ես այս գործն ավելի հմուտ մեկին կհանձնարարեի. Հեյ! Նրա հետևից շտապիր, Ջեֆրի! Շտապիր, Ջեֆրի! Դուր, որ տանում այլ աշխար, ամենաթույլ թակոցը, հա? Ինչ, ինչ տարօրինակ վայր է, բայց դու այնտեղ մի տեղ ես, Ջիմի, այնպես չէ? Բացիր Փիթեր, մենք կարող ենք օգնել քեզ. Օգնել ինձ? Այդ երբանից են ձեզ նման բարձրաշխարհիկները օգնում ինձպես մեկին. Ես եմ նրան գցել սրա մեջ, ես էլ դուրս կհանեմ նրան այստեղից. Որտեղ եմ ես? Դե ուր եք դուք? Այսքան ծուխ, առանց բոցի, տուր ինձ դա, չէ! Մենք դժողքում ենք հայտնվել, բան եմ ձեզ ասում, շուտով Լյուցիֆերի դևերը կարթնանան, որպեսի հիշեն մեր մեղքերը, և նետեն մեզ պատժի հավիտենական կրակի մեջ, որտեղ մենք մի ամբողջ ավերժություն կայրվենք հոգևարքի մեջ, բան եմ ձեզ ասում. Լսում եք? Նրանք այս կողմ են գալիս. Հանգցրեք ծուխը. Թաքնվեք, արագ! Բարի օր, ընկեր, ինչ ունես չունես? Հանգիստ թողում ես!
Բաց թող։ Թող գնա այստեղից։ Ձերքերդ քաշիր։ Էլի 5 փոքրիկների են գտել։ Թող քաշիր ձերքերդ։ Հանգիստ թող մեզ։ Ջիմի։ Թութուլձինն է։ Ծովահենն էր։ Մենք բարձրանում ենք նավի վրա։ Բարձրանում ենք։ Фокс! Դու որտեղից ծլեցիր? Չես պատկերացնի, թե ինչ ուրախ եմ, որ տեսնում եմ քեզ. Այսինչ գրողի տարած տեղ է. Գաղափար անգամ չունեմ. Միակ բանը, որ գիտեմ այն է, որ մենք այլևս շորը դիչում չենք. Հարբոթլզի է, ինպես չէ? Կներես, Ֆոքս. Ամբողջն իմ մեղքով էր, մենք չպետք է համպատրաստից ներխուժեին Հարբոթլզ. Եթե խուճուճն այստեղ լիներ, նա քեզ կկախեր։ Ես սխալս կուղեմ։ Ես նրանց գիջեցնեմ այն նավից և ապահով կհասնեմ տուն։ Նավից? Ծովահենների նավից։ Սա իսկական արյունոտ մղձավանջ է, սարսափելի կոկորդիլոսներ, ուրվականների անտառ, հիմա էլ ծովահեններ։ Էլ ինչեր են մեզ սպասում, թռչող վայրի գիշատիչների պարս։ Դե ինչ է։ Հիմա ինչ է։ Վազիր։ Ազատիր ինձ սրանցից։ Կանգնիր։ Մենք պետք է երամից առաջ ընկնենք, այլապես կմեռնենք։ Հնդկացիներ։ Որ թվականն է հիմա ձեզ մոտ։ 1906։ Ահա, ուրեմն մյուս օկտեմբերին ես կդառնամ 163 տարեկան։ Ուզում էիր ասել 263։ Երևի պետք է սկսեմ արդեն տուն տեղ դնելու մասին մտածել, օրինակ մի լավ խրճիթ Վեներայում։ 1700-ականներից ինչպես է դա հնարավոր։ Ձողաձկան լյարդի յուղը, շոգեխաշած սալորաչիրը և կանոնավոր կերպով կայմի վրա մագլցելը։ Զարմանալի է։ Հետաքրքիր է, դու ինչով մեզ կզարմացնես։ Այնդեր աշխատում է։ Տիկ-տակ։ Տիկ-տակ, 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 տիկ-տ
Էլ ինչ ես հետդ բերել, հա? Օհ, հավանաբար շաքարի փոշով նուշ։ Միայն այն ինչ տեսնում եք։ Ափսոս։ Ինչ ռոմանտիկ է։ Նա իր մոտ է պահում իր իսկական սիրո նկարը։ Այս ինչ վայրը։ Գլխի չես ընկնում։ Սա դրախտն է։ Կամ դժողքը։ Ինքդ որոշիր։ Տեսնում եք, սրանք են Լուցիֆերի դևերը։ Ինչ անենք նրանց հետ, հա? Ինձ պետք են այս անգլիացի տղերքը։ Ինչի՞ են պետք։ Նրանք այնքան մատխաշ են, խաշած վիճակում շատ համով կլինեն։ Իմ տղաները մնում են ինձ հետ։ Լավ էլ քաջն է, հա։ Ծաղրացուի համար լավ էլ տեսք ունի։ Հա։ Հա։ Միգուցե նա օգտակար լինի իմ նավախցում։ Լավ միտք է։ Ես էլ հանգստի կարիք ունեմ։ Ուղակի հոգուդ հետ եմ խաղում, Ստարքի։ Ուղակի հոգուդ հետ եմ խաղում։ Նետեք նրան կոկորդիլոսներին։ Սմի, տղաներին քեզ պահիր։ Օտիկին, դուք չեք զղջա։ Ինձ մոտ դեռ մի քիչ համեմի սերմ եւ պղպեղ է մնացել։ Հեյ։ Հենց հիմա։ Լավ կանեք ինձ հետ գաք։ Սա ձեզ այնքան էլ դուր չի գա։ Ջիմի։ Եկեք։ Իմ տղաները մնում են ինձ հետ։ Սպասիր։ Ես ուզում եմ նայել։ Ինչպես տեսնում ես, ես սրերի հետ լավ վարվել գիտեմ։ Ո՞վ ես դու։ Ընկերներս ինձ Ջիմի են անվանում։ Ջիմի։ Բայց անունս Հուք է։ Ջեյմս Հուք։ Կներեք սրա համար, բայց մեր գյուղ բերող ճանապարհը խիստ գաղտնի է։ Պատրաստվում անել մեզ հետ։ Ճաշել։ Դուք ուզում եք մեզ ուտել։ Ինչու՞, դուք համեղ եք։ Եկեք ինձ հետ, սոված կլինեք։ Սա ինչ միս է։ Շո։ Մենք Ամերիկայում ենք։ Այլևս ոչ։ Բայց դուք հնդկացիներ եք։ Մեր ցեղի անունը Քաու է, մենք ագրավի մարդիկ ենք։ Մենք արդեն դարձել ենք այս աշխարհի մի մասը։ Դուք գիտեք ինչպես կարելի է Լոնդոն գնալ։ Մեր առաջնորդն է։ Սրանք են նորեկները, շակա։ Նրանք սոված են։ Ծառի ոգիներից պաղջելը սովածացնող գործ է։ Իստադագադան,
իսկ կայան գայակ նա հարցրում է արդյոք ուզում եք միանալ մեր ցեղին Շնորհակալություն, բայց հենց որ ուտենք վերջացնենք, մենք ուզում ենք նորից շարունակել մեր ճանապարհը։ Վայրի մարդիկ։ Մենք մեկ անգամ փրկեցինք ձեզ, բայց երբ նորից ունենաք մեր օգնության կարիքը, հնարավոր է մենք ձեր կողքին չլինենք։ Մենք շատ շնորհակալ ենք, բայց մենք պետք է փրկենք մեր ընկերներին ծովահեններից։ Այսօր ես իմ հյուրերի հետ կճաշեմ։ Որտեղ ենք մենք։ Մենք այս վայրն անվանում ենք Gay Gay, այսինքն Neverlandia։ Ինչու՞։ Որովհետև այստեղ չեն մեծանում։ Դուք չեք հավատա, բայց ես 130 տարեկան եմ։ Ինյուի որդին 81 տարեկան է։ Աղջիկ։ Առաջնորդի աղջիկն է։ Նրան անվանում են Aya Kang, ձեր լեզվով Վագրաշուշան։ Նրան այսպես են անվանում, որովհետև նա որքան գեղեցիկ է, ճիշտ այդքան էլ վայրի է։ Կունաստա դեդոմ, կայ հիտ նացա։ Չէ հրապուրվես, որովհետև նա համարյա 100 տարեկան է։ Դա էլ նրանց հեռու չի պահում։ Դու ինձ համար խնդիրներ ես առաջացրել։ Իմ մարդկանցից 3 լավագույնները մեռած են, նրանցից մեկն իմ անձնական թիկնապահն էր։ Դա ինքնապաշտպանություն էր։ Ես այդ մասին չեմ խոսում։ Ես չեմ կարող փոփոխություններ մտցնել։ Ոչ։ Դու Լոնդոնում չես հոգ։ Դու ոչ մի տարօրինակ բան չնկատեցիր այստեղ։ Ուշադիր չեմ եղել։ Օրիոնը։ Բևերային աստղ։ Ցույց տուր ինձ որևէ բևեռային աստղ։ Աստղագիտությունից այնքան էլ լավ չեմ։ Իսկ եթե լավ լինեիր, կնկատեիր, որ այստեղ չկա բևեռային աստղ, իսկ Օրիոնը այնտեղ է։ Սխալ տեղում։ Ինչպես է դա հնարավոր։ Երկիր մոլորակը այլ գալակտիկայում է։ Մեզնից շատ-շատ հեռու։ Ետ դարձի ճանապարհ չկա։ Համոզված ես։ Ես մոտավորապես 200 տարի եմ կորցրել, որ հանգել եմ այդ եզրակացությանը։ Դուք հաստատ մի լավ կճաղանաք։ Հաց ու ջեմ կա։ Այստեղ կրեմով թխվածքներ, քաղցրեղեն, թթու դրած ծովատարեխ և խուրմա ունենք, բայց դժբախտաբար հաց և ջեմ չունենք ձեր պայծառափայլություն։ Մենք խրվել մնացել ենք այստեղ, բայց ամեն ինչ այնքան էլ վատ չէ։ Այս մոլորակը շատ յուրահատուկ է, այն լիքն է այս աշխարհի էակներով։ Հնդկացիները նրանց անվանում են ծառերի ոգիներ։ Ահա, սրա օգնությամբ են նրանք կարողանում թռչել։ Հնդկացիները։ Մենք այստեղ միակը չենք մեր աշխարհի ցուկ։ Մի քանի տարի առաջ ես բռնեցի նրանցից մեկին։ Նրա մոտ գտանք այս հանքան նյութը և տանջանքների միջոցով ստիպեցինք, որ պատմի, թե ինչ զորություն ունի այս նյութը։ Այն քեզ կաշխուժացնի։ Քեզ ավելի լավ կզգաս, քան ողջ կյանքիդ ընթացքում ես զգացել։ Այն ներսից գլուսավորի քեզ։ Ահա, կարճ ասած, այն քեզ Աստված կդարձնի։ Եվ դու կկարողանաս թռչել։ Անհավատալի է։ Ինչպես տեսնում ես, այն կայուն չէ։
Որովհետև ես դեռևս չգիտեմ, թե ինչպես են այն ճիշտ օգտագործում։ Բացի այդ, ես դրանից շատ քիչ ունեմ եւ այն միայն այս կախարդանքի համար է բավականացնում։ Մեզ դրանից շատ է պետք, շատ ավելի շատ։ Խնդիրն այն է, որ մենք չենք կարողանում մոտ գնալ ծառերի ոգիներին։ Մի կողմից նրանց պաշտպանում է Քոու լեռնաշղթան, իսկ մյուս կողմից վայրենիները։ Միացիր ինձ, Հուկ։ Ես թարմուժի կարիք եմ զգում, բացի այդ, դու ժամանակակից աշխարից քո հետ նոր գիտելիքներ ես բերել։ Օգնիր ինձ պարտության մատնել վայրենիներին։ Եվ մենք միասին կկառավարենք Նևրլանդիան, ինչպես Աստվածներ։ Եվ այս անվերջանալի դժողքը կվերածենք հավիտենական դրախտի։ Աստվածներ։ Այո։ Աստվածներ։ Այստեղ ինչ ես անում, Սարկի։ Նավապետն այս գիշեր քո կարիքը չունի։ Հանգիստ թողի ինձ։ Աստված իմ։ Պետք է ճանապարհ լինի դեպի ներքև։ Մենք քո ընկերոջ և քեզ համար խրճիթ կկառուցենք։ Շնորհակալ եմ։ Ինչու եք ապրում այստեղ, վերևում։ Ծառերի ոգիներին մոտիկ լինելու համար, դա նրանց քաղաքն է։ Մենք նրանց պաշտպանում ենք ծովահեններից։ Ինչպես եք այստեղից իջնում դեպի ծով։ Այն նույն ճանապարով, որով ձեզ ենք այստեղ բերել, այն լեռների միջով, մի գաղտնի անցուղիով։ Ինձ ցույց կտա՞ս։ Եթե դու փորձես ազատել քո ընկերներին, ծովահենները կբռնեն ու այնքան կտանջեն քեզ, մինչև դու նրանց ցույց տաս լեռների միջով անցումը։ Բայց ես չեմ կարող ձերքերս ցալած նստել։ Նրանք իմ պատճառով են այս փորձանքի մեջ։ Ես պետք է հնարը գտնեմ նրանց ապահով տուն հասցնելու։ Տուն գնալ հնարավոր չէ։ Ինչ։ Ոչ։ Վերադարձի ճանապարհ կա։ Պետք է լինի։ Ֆոքս։ Ֆոքս, ես պլան ունեմ։ Ինչ պլան։ Այստեղից դուրս գալու եւ այն նավի վրա հայտնվելու համար։ Արի։ Դες ինչ են նրանք տանում։ Ձկնորսական ցանց։ Հետո ինչ։ Դու այստեղ ձկնորսական ջրեր տեսել ես։ Ոչ։ Ճիշտ է։ Չեմ հասկանում։ Ահա թե ինչպես մենք կգտնենք լեռների միջով գաղտնի անցումը։ Արի։ Thank you.
աստված, նա իր դրա չափերին։ Բարձրացիր դրա վրա, արագ, բարձրացիր դրա վրա։ Տեսնում ես Ջիմին։ Ոչ։ Ինչպես ենք նրանց այստեղից ազատելու, Փիթեր, նրանք շրջապատված են ծովահեններով։ Այո։ Բայց քնած ծովահեններով, հարբած քնած ծովահեններով։ Փիթեր, դու այստեղ ես, Փիթեր, սուս, եկեք, ես քեզ հետ ոչ մի տեղ չեմ գա, սուս մնա խուճուշ, նա այստեղ է որ օգնի, մեզ պետք չի նրա օգնությունը, նա է մեզ գցել այս փորձանքի մեջ, այո, բայց ես էլ ձեզ այս փորձանքից դուրս կբերեմ, դու ուզում ես մնալ, լավ, ուզում ես ապրել, արի մեզ հետ, ես երբևէ պատմել եմ քեզ կրիայի սուպի իմ բաղադրատոմսը, լավ է լիս մի, Hey. Ինչ որ բան այն չէ։ Ինչ է։ Գնամ ստուգեմ շրջակայքը։ Քո տեղը լինեի այդ բանը չէի անի։ Չգնաս վերև Բոնիի խցիկ։ Շնորհակալ եմ։ Որտեղ է Ջիմին։ Կապիտանի հարկաբաժնում։ Համոզված ես։ Այդ աղջիկը նրան հավանում է։ Այդ աղջիկը։ Ուր ես գնում, Փիթեր։ Ջիմիի հետևից։ Բայց մենք բոլորս այստեղ ենք, մենք կարող ենք աննկատ անցնել, եթե հիմա գնանք։ Ես չեմ գնա առանց Ջիմիի։ Որտեղ է Ջիմին։ Փիթեր, ինչպես եկար այստեղ։ Հագնվիր, ներքևում մեզ նավակ է սպասում։ Իջեցրու ատրճանակը, Փիթեր, Բոնին ընկերը։ Բոնին։ Քո աղբամանում դեռ շատերը կան հուկ։ Թող խոսեմ նրա հետ, ես չգիտեի, որ նա այստեղ է։ Տուր ինձ ատրճանակը, Փիթեր։ Սպասիր, Սարքի։ Փիթեր, տուր ինձ ատրճանակը։ Ասա նրան, թող առաջինն ինքը իջեցնի։ Լսիր ինձ, Փիթեր, կապիտան Բոնին ու իր մարդիկ մեր կողմից են։ Նա ինձ վստահեցրել է, որ տղաներին լավ կխնամեն։ Հնդկացիներն ասում են, որ նրանք խելագարներ են։ Հնդկացիները։ Նավայրենիների հետ է։ Նրանք ամեն ինչ են, բայց ոչ խելագար։ Սա վտանգավոր վայր է։ Նրանք մեզ կօգնեն կենթանի մնալ։ Դու ուզում ես մնալ այստեղ։ Մենք ոչ մի տեղ չունենք գնալու։ Մենք կարող ենք մնալ հնդկացիների հետ, մինչև գտնենք տուն գնալու ճանապարհը։ Նրանք կքերթեն ձեր բոլորի մաշկն ու գանգերը։ Նրանք լավ մարդիկ են։ Ինչ գիտես։ Նրանք բարի են։ Լսիր, Փիթեր, ես մնում եմ այստեղ։ Եթե ուզում ես մնալ ինձ հետ, տուր ինձ ատրճանակը։ Ես նրան չեմ վստահում, Ջիմի։ Ուրեմն ինձ վստահիր։ Տուր ինձ ատրճանակը։ Արի այստեղ, թող նրան։ Հուկ, մի խառնվիր։ Փոքրիկ Արնետ, այ դու փոքրիկ Արնետ։ Տղաներդ փախել են Սմի, բայց ես բռնեցի այս մեկին։ Նա իմ տղաներից մեկը չի։ Հուկը, նա գործում էր մեր մեջքի ետևում։
Ինչ ես արել տղաներիս հետ? Թողեք նրան, նա պարզապես մի փոքր տղա է, նա չի հասկանում թե ինչ է անում. Ես նրան կկապեմ նավի հատակից, եթե նա չասի թե ինչ է արել իմ տղաների հետ. Որտեղ են մյուսները, Փիթեր, հա? Մենք պետք է միասին լինենք. Ոչ այստեղ, ոչ այս խելագարների հետ. Դու ինձ հետ անվտանգության մեջ ես. Իսկ հիմա արի ներս գնանք, մի կտոր բան ուտենք ու մոռանանք այս հիմարությունների մասին. Հետարի! Հետարի! Թողեք ինձ! Ուր է նա? Ուր եք? Ֆոքս! Վազիր! Ֆոքս! Վազիր! Ահա! Արագացրեք, շուտ, շուտ, արագ, արագ! Արագ! Ավելի արագ, թիավարիք! Ավելի արագ! Փիթեր! Արագացրեք! Այս կողմ, Փիթեր! Այս կողմ, արի, Փիթեր! Բարի, արի, գնացինք! Այնտեղ նայեք! Նա եկել էր քո հետևից! Ցատկիր! Ցատկիր, եթե դու հիմա ցատկես, կհասցնես նավակին! Ֆոքս, ցատկիր! Ֆոքս! Ֆոքս! Փիթեր! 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 Մենք վստահեցինք ձեզ, տվեցինք ձեզ ազատություն մեր գյուղում, իսկ դուք չարաշահեցիք մեր վստահությունը. Գողացաք երկու նավակներ և օգտագործեցիք լեռների անցուղին առանց մեր համաձայնության. Ես կպատժեի ձեզ, բայց ձեր կորուստը հաշվի առնելով, այս անգամ ես ներողամիտ կլինեմ. Ես ուզում եմ գտնել նրանց։ Երկար ժամանակ է անցել այն պահից, երբ ես ահաբեկում էի Իսպանիայի ափերը։ Ուրիշ ինչ նորություններ կան։ Թռչող սարքեր։ Որտեղ է հնդկացիների բնակավայրը։ Դու ընտրում ես տղաներին, ոչ թե ինձ։ Ես պատասխանատու եմ նրանց համար, ես եմ նրանց բերել այստեղ, նրանք ինձնից են կախված։ Ինչ ես անելու, երբ գտնես նրանց։ Նրանք խելացի են, փողոցներում կյանք տեսած գրպանահատները, նրանք կարող են օգտակար լինել մեզ, կօգնեն մեզ գտնել հանքափոշին։ Մեզ? Ես երբեք չեմ հանդիպել քեզ նման մեկին։ Իսկ ինչ կասես նրա մասին։ Արդեն մոռացել ես։ Նա մահացել է շատ տարիներ առաջ։ Բայց դու դեռ կրում ես նրա դիմանկարը։ Ժամանակին նա իմն էր։ Հիմա ես ունեմ քեզ։ Հուկ, ես կտամ քեզ այն, ինչ ուզում ես, բայց միայն, եթե դու ինձ տաս այն, ինչ ես եմ ուզում, ոչ մի մենք, հասկացար։
Ես քեզ թույլ կտամ ապրել, որովհետև ուզում եմ իմանալ այն, ինչ դու գիտես ամբողջ 200 տարի. Դու խապել ես մեզ, դու չպետք է ներխուժեիր Հար Բոթլս, դու ուղակի քեզ էիր ցուցադրում Ջիմիի մոտ. Իսկ հիմա մենք խրվել մնացել ենք այստեղ. Որտեղ էլ որ այստեղը լինի, և քո պատճառով Ֆոքսին սպանեցին. Խուճուճ! Մենք բոլորս այդ նավակի մեջ ենք, մենք բոլորս կարող ենք փրկվել, բայց նա պետք է գնար Ջիմիի ետևից. Ինչ իմաստ ունի դա անընդհատ ասելը? Խուճուճը ճիշտ է. Ֆոքսին իմ պատճառով են սպանել. Ոչ, դա պետք է այսպես լինի, վերջում դեպի վեր, ոչ թե դեպի ներքև. Դու գիտես այս մեղեդին։ Արի։ Որտեղ եք տեսել սա։ Այստեղ։ Երազում։ Նույն երազն ամեն գիշեր։ Դու էլ ես տեսել այս երազը, այնպես չէ։ Այդ երաժշտությունը դա ծառերի ոգիների թևերի ձայնն է։ Նրա ձեռքում գունդ է, այնպես չէ։ Սա այնքան էլ ճիշտ չէ։ Իմ երազի մեջ գագաթներն այլ էին։ Նկարիր դրանք։ Դրանք նման են… Ոչ… Կարող եմ ես փորձել։ Նրանք այսպիսին են։ Դու էլ ես տեսում այդ երազը։ Ոչ… Բայց ես զբաղվում եմ որսորդությամբ ու ձկնորսությամբ, մենք սա անվանում ենք ցուլի լեռ, մենք այնտեղ երբեք չենք եղել, այն շատ հեռու է, բայց պարսկա օրերին այն երևում է, երբ մենք անցնում ենք դրսի կղզիները։ Ուրեմն գլխարկով մարդը Նևնլանդիայում է, ինչու ենք մենք տեսնում նույն երազը։ Ինչպես ես դու հասել Նևնլանդիա։ Ես հարվածեցի գնդին իմ դաշույնով։ Ես նույնպես, գավազանով, ես այնքան ուժգին հարվածեցի, որ ամբողջ ցեղը բերեցի ինձ հետ։ Հավանաբար նրա հազոր ուժի մի մասը անցնում է նրանց, ովքեր հարվածում են նրան։ Կարծում ես գլխարկով մարդը դեռ այնտեղ է։ Ինչպես հասնեմ այս կղզում։ Ես գալիս եմ քեզ հետ։ Ոչ, Թութուլս, դա շատ վտանգավոր է։ Ինձ համար միևնույն է։ Բայց ինձ համար միևնույն չէ, ես բավական վնաս եմ տվել։ Լսիր, դա պարզապես երազ է, հավանաբար սա դառնալու է անիրական նպատակի հետապնդում, բայց եթե ես գտնեմ տուն տանող ճանապարհը, ապա կգամ քո և մյուսների ետևից, լավ։ Ինչ ասեմ նրանց։ Թող սուս ու փուս նստեն ու ինձ սպասեն, իսկ ես խոստանում եմ ամեն ինչ անել, որ նրանց ողջ առողջ տուն հասցնեմ։ Մենք կգտնենք հանքափոշին այստեղ, ծառերի ոգիների գաղութում։ Բայց խնդիրն այն է, որ այն Քաուի տարածքում է։ Լեռները հյուսիսից արևել կանանցանելի են, իսկ բարձր ժայռերը շրջապատում են Քաուն։ Այսպիսով դեպի ներս ոչ մի ճանապարհ չկա։ Ինչպես են հնդկացիները ներս ու դուրս անում։ Մենք չգիտենք։ Մենք տեսնում ենք, թե ինչպես են նրանք կերակուր եփում խարույկների վրա մի փոքր կիրճի միջով։ Բայց եթե մենք փորձենք պարաններով կտրել անցնել այն, նրանք մեզ կճանկեն ճայերի պես, ձկնորսական երաժանիով։ Նրանք որս են անում կղզու այս մասում, հետո առաջ են գնում, ասես այս լեռները գոյություն չունեն։ Ինչ կասես։
Հավանաբար մենք պետք է նրանց մի փոքր ավելի մոտիկից հետևենք. Առաջնորդի աղջիկն իհարկե լավ ավար է։ Նա մեզ կասի, թե ինչպես մուտք գործել ծառերի ոգիների գաղութ։ Ես իմ մարդկանցից կուղարկեմ, որ նրանց դեմը կտրեն։ Ոչ, երբեմն սпасելն ավելի ճիշտ է։ Նրանք ինչ-որ բան են մտածել։ Եկեք վարձենք, թե ինչ։ Նա կանգնած էր մի բլրի վրա, նրան դիմաց։ Այստեղ պետք է հարյուրավոր բլուրներ լինեն։ Արի փորձենք այն մեկը։ Ես գտա։ Ոտնա հետքերը այս կողմ են տանում։ Ճիշտ է։ Գնացինք։ Քո ընտանիքը երևի շատ է անհանգստանում քեզ համար։ Ես ընտանիք չունեմ։ Իմ մայրը մահացավ, երբ ես 3 տարեկան էի, իսկ հորս երբեք չեմ տեսել։ Ես մեծացել եմ ուղիչ տանը։ Այնտեղ ես ծանոթացել ընկերներիդ հետ։ Ոչ։ Ոչ, ես այնտեղ միակ երեխան էի։ Նրանք ինձ անվանում էին բոքսի տանց։ Ջիմին ինձ հանեց այնտեղից։ Նա մի օր եկել էր այցելության եւ տեսավ, թե ինչպես են ինձ ֆոտքով հարվածում։ Նա մի ժամանակ լավ մարդ էր, ամենալավն էր։ Նա փրկեց իմ կյանքը։ Բայց այդ ծովահենը նրան խելքը հանարեց։ Ճանաչում ես ինչ-որ բան։ Իմ երազներում այսքան խիտ բուսականություն չկար։ Արի հանգստանալու տեղ գտնենք։ Շուտով կմտնի։ Սպասիր։ Սա իմ երազի ծառի ոգին է։ Գնացինք, նա կարող է մեզ տանել գլխարկով մարդու մոտ։ Տեսնում ես նրան։ Ոչ։ Նա ինքան արագաշարժ է։ Ես երբեք չէի տեսել, որ ծառի ոգին այդպես շողշողա։ Նա իսկապես գեղեցիկ է։ Օ, ոչ։ Ինչ եղավ։ Արևը ծագում է։ Հիմա մենք նրան էլ չենք գտնի։ Thank you.
Ես երբեք այսպիսի բան չեմ տեսել. Մենք պետք է ներստանող ճանապարհը գտնենք. Դա պետք է այստեղ լինի. Կարող ես մագլցել? Սա մոտ մեկ մղում բարձրություն ունի. Ուրեմն ավելի լավ է սկսենք. Անհավանականը. Ինչ որ մեկին տեսնում ես ներքևում? Ոչ. Գնանք. Երբեմն իջնելն ավելի դժվար է, քան բարձրանալը. Որտեղ են բոլորը? Նրանք կգան մեզ մոտ. Ինչ գիտես? Նա ով այնքան խելացի է, որ ստեղծել է այս ամենը, արդեն կիմանար, որ մենք այստեղ ենք. Ճիշտ է. Դու? Դու ես գլխարկով մարդը? Ողջույն, Փիթեր. Դու կարող ես մեզ տուն ուղարկել? Իհարկե, հիմա երբ ես այստեղ եմ, ամեն ինչ կկարգավորվի։ Գունդը քեզ մոտ է? Ինչ որ չափով այո։ Վերջապես գրեթե 350 տարի հետո այն վերադարձել է այնտեղ, որտեղ նրա տեղն է։ Այժմ մենք արդեն կարող ենք տեղափոխել մեր երկրի էլիտան այստեղ, իմ ուտոպիա։ Իսկ ինչպես եք մեզ հետ ուղարկելու? Համբերություն, իմ երիտասարդ ընկեր։ Այս ամենը դուք եք ստեղծել։ Այո։ Դա ավելի հեշտ է, քան թվում է։ Աճեցման պարզ լուծումը, որը ստիպում է, որ անտառն աճի այն ձևով, որ ես եմ ուզում։ Ով եք դուք? Ներողություն եմ խնդրում։ Իմ անունը դոկտոր Ռիչարդ Ֆլադ է, նորին մեծություն Էլիզաբեթ առաջինի ալքիմիկոսը։ Ինչ? Գիտեմ, դժվար է հավատալ, բայց ես համարյա 400 տարեկան եմ։ Եկեք, ես ձեզ ցույց կտամ իմ կյանքի գործը։ Ընդամենը մի քանի ժամ առաջվա է։ Ես զբաղվում էի փիլիսոփայական քարի և հավիտենական կյանք պարգևող էլեքսիրի որոնումներով։ Ինձ նման ուրիշներն էլ կային իհարկե, բայց նրանք բոլորը փորձում էին ստանալ մի շոշափելի նյութ, որը հնարավոր լիներ ինչ-որ ձևով սպառել։ Ես հայտնագործեցի, որ փիլիսոփայական քարը հնարավոր չէ ստանալ, այն պետք է բռնել թակարդի մեջ։ Հասկանում եք, դա տիեզերական էներգիայի մի տեսակ է, որն ապրում է տիեզերքի կենտրոնում, որտեղ նրա անկյունները հատվում են։ Սա է տիեզերքի ձևը։ Եվ այստեղ նրա կենտրոնում է գտնվում այս փոքրիկ մոլորակը։ Neverlandian. Եվ քանի որ այն ապրում է տիեզերքի ամենահեռավոր մասում, նրա կենտրոնում, ժամանակը կանգ է առնում նրանց համար, ովքեր գալիս են այստեղ։
Իսկ ինչպես պետք է հետ գնանք? Հա։ Երբ ես առաջին անգամ եկա այս մոլորակ, ես մնացի այստեղ, քանի որ գունդը, որը ես պատրաստել էի Լոնդոնում, մնացել էր այնտեղ, բայց ինչպես գիտեք, որքան ուժգին է սարվածում գնդին, այնքան, եւ բարեբախտաբար իմ լաբորատորիայի պարունակությունը ճանապարհորդել էր ինձ հետ, եւ ժամանակին կարողացա պատրաստել երկվորյակը։ Ես այն ակտիվացրի այստեղ, Նևերլանդիայում, երկու երկնաքարերի ուժի միջոցով։ Այն մյուսի նմանակն է։ Ես նրան անվանում եմ Անագեզանգ, օդի մեջ նրա թևերի հանած գեղեցիկ ձայնի պատճառով։ Երբ նա տեսավ, որ ես սանձում եմ երկու երկնաքարերի աստրալային էներգիան, նա ինձ հասկացավ, որ ես խնդիրներ ունեմ ու փորձեց ինձ փրկել։ Դա իմ երազն է։ Այն բոլորը, ովքեր ակտիվացնում են գունդը, ունենում են այդ նույն հիշողությունները։ Ինչու է նա այդքան պայծառ շողշողում։ Աստրալային էներգիայի մեծ քանակություն կա նրա մեջ։ Եկեք։ Հիմա բացատված կա, որտեղից ես կարող եմ ձեզ երկուսիդ էլ հետ ուղարկել։ Ոչ, դեռ ոչ։ Ես պետք է գտնեմ իմ ընկերներին։ Երևում է ես էլի հյուրեր ունեմ։ Անհավանական է։ Ինչի համար է այս ամենը։ Ես զգում եմ Սատանային։ Ուշադրություն, այս պատերի ետևում կարող են Սատանաներ դարան մտած լինել։ Ոչ, միայն ես եմ։ Սա իմ երազների միջի մարդն է։ Վլադ, դու ճանաչում ես նրան։ Դոկտոր Վլադ, որտեղ է Փիթերը։ Ցած դրեք ձեր զենքերը, խնդրում եմ։ Սա սրբավայր է, այստեղ վտանգներ չկան։ Այսքան մեծ քաղաքը մի մարդու համար է։ Այն շուտով լցվելու է մեր աշխարհի էլիտայով, նկարիչներ, պետական գործիչներ, փիլիսոփաներ։ Ինչի համար գրողը տանի։ Մտածեք, թե ինչերի կարող են հասնել հզոր մտքերը, եթե նրանց հավերժ ժամանակ տրվի աշխատելու համար։ Դուք կարող եք մեզ հետ ուղարկել Լոնդոն։ Այո։ Փիթերին արդեն հետ եք ուղարկել։ Դեռ ոչ։ Այդ դեպքում որտեղ է նա։ Ինչպես ասացի, սա սրբավայր է։ Բոլոր նրանք, ովքեր ոտք են դնում այստեղ, իմ պաշտպանության տակ են։ Եթե ցած դնեք ձեր զենքերը, ես կարող եմ սկսել պատրաստվել ձեզ հետ ուղարկելուն։ Ես չեմ ուզում վերադառնալ։ Ոչ։ Ով է ուզում վերադառնալ Կարիբյան ծոց։ Կարծում եք, մենք դեռ սարսափով կլցնենք մարդկանց սրտերը։ Ասա նրանց, հուկ, ասա ինչպես է ամեն ինչ փոխվել։ Մենք մի շաբաթ էլ չենք ձգի։ Եվ եթե անգամ ձգենք, ապա արագորեն կծերանանք մի աշխարհում, որը մենք այլևս չենք հասկանում։ Դուք դա եք ուզում։ Ոչ, իհարկե ոչ։ Բայց մենք նաև չենք ուզում, որ այստեղ կան գորոս պարծենկոտների բազմություններ, իրենց շքեղ նոր զենքերով, և ասեն, թե ինչպես պետք է մենք ապրենք։ Հիմա դու ինձ կասես, թե ինչպես է դա արվում։ Անցնում ենք դրան միջով, թե կա մեկ այլ գունդ այն մեկի նման, որը մեզ բերեց այստեղ։ Եթե դուք չեք ուզում դրանից օգտվել, ապա ինչու եք անհանգստանում։ Որովհետև, դոկտոր Վլադ, ես ուզում եմ հսկել այս էր։ Ես թույլ չեմ տա, որ այդպես լինի։
ես բռնություն չեմ հանդուրժի։ Ցած դրեք ձեր զենքերը։ Վառոդն ու արջիճը այստեղ տեղ չունեն։ Հեռացեք հիմա և կփրկեք ձեր կյանքը։ Կրակեք նրանց! Կրակեք նրանց բոլորին! Դուք գործ ունեք այնպիսի ուժերի հետ, որոնք վեր են ձեր հասկացողությունից։ Փախեք! Փախեք, որ փրկեք ձեր կյանքը! Փիթեր! Փիթեր, սպասիր, ես պետք է խոսեմ քեզ հետ։ Փիթեր, այս կողմ արի։ Գնացեք դեպի դուռը։ Այս կողմ։ Դոկտոր Ֆլատ, ինձնից մոտ 1 դար է խլել իմ քաղաքը կառուցելը։ Նայիր, որքան արագ է այն անհետանում։ Որտեղ է Այան? Չգիտեմ։ Փորձիր փրկել գունդը, ես նրանց այստեղ կդիմավորեմ, գնա։ Ես չեմ ուզում քեզ վնասել, Ֆլատ, ես պարզապես ուզում եմ տեսնել Փիթերին։ Քեզ ներգրավելու հոգ մեծ սխալ էր։ Ապակե գունդը, Ֆլատ, որտեղ է այն։ Ավելի լավ է այն դժոխքում այրվի, դու ես պատասխանատու։ Ոչ։ Peter! Գնացինք! Այա, որտեղ է Սայա? Հետ ես գնում։ Սա քոնը չի լինելու։ Ինչից վերցրիր, որ այն ինձ պետք է։ Դուք չեք ուզում, որ մարդիկ ետ վերադառնան։ Դա քեզ չէր վերաբերվում, Peter։ Ես կհոգամ, որ դու անվնաս հետ վերադառնաս։ Ուրեմն թող, որ ես սատարեմ իմ թիմի մոտ։ Ես ավելի լավ գաղափար ունեմ։ Ինչու նրանք չգան մեզ մոտ։ Մեզ մոտ։ Այդ ովքեր ենք մենք, ծովահենները։ Նրանք կսպանեն նրանց, ինչպես սպանեցին Ֆոքսին։ Դա սարսափելի սխալ էր, ես փորձեցի խանգարել դրան։ Դու թույլ տվեցիր, որ դա տեղի ունենա։ Դու դարձել ես նրանցից մեկը։ Լսիր ինձ, Փիթեր։ Աշխարում կա մի բան, որը լրիվ կփոխի մեր կյանքը Լոնդոնում, կդարձնի մեզ ավելի հզոր, քան կարելի է պատկերացնել։ Իսկ Բոնին ու իր ընկերները կօգնեն մեզ գտնել դա։ Նա քեզ խելքը հան է արել, Ջիմի։ Դու ինձ այդ դանակը։ Ես քեզ չափից ավելի լավ եմ սովորեցրել։ Երդվում եմ, Փիթեր, ես քեզ սրա խոխող կանեմ, եթե դու չհանգստանաս եւ չթողնես, որ բացատրեմ, թե ինչ եմ գտել այստեղ։ Դու իմ մասին չես մտածում, դու միայն այն կնոջ մասին ես մտածում։ Ավելի շատ չէ ինչ կարող սխալվել։ Ես քեզ չէի հանի այն ուղիչ տնից միայն խղճալու պատճառով։ Ես դա արել եմ, որովհետև պարտական էի։ Կոմա իրիկին։ Դու ճանաչում էիր իմ մայրիկին։ Շատ լավ։ Սա իմ մայրիկն է,
Ես երդվել եմ մեծացնել քեզ ու թիկունք լինել, ինչպես իմ որդուն։ Եվ ես հիմա քեզանից չեմ հրաժարվի։ Սա նրա ժամացույցն է։ Սա քո հոր ժամացույցն է։ Ինձ համար ատելի է միջ ամտել այսպիսի հուզիչ հանդիպմանը, բայց մենք պետք է այստեղից դուրս գանք։ Ինձ մի ոպե ժամանակ դուր լիս։ Ժամանակ չկա, այս վայրը աբեթաման է։ Սա նույնիսկ ավելի գեղեցիկ է, քան ես հիշում էի։ Ոչ, ոչ։ Պիտեր! Ի սպասիր! Հա, դե արի։ Թողեք նրան։ Որտեղ է հնդկացի աղջիկը։ Խնդրում եմ, ասա Փիթեր։ Ես քո ընկերուհուն անգամ ժամը չեմ ասի։ Ես քեզ փրկվելու մի վերջին հնարավորություն կտամ։ Կանգ առեք։ Թողեք, որ նա ապրի, եւ ես ձեզ կասեմ այն ամենը, ինչ դուք ուզում եք իմանալ։ Եվ ի՞նչ է դա։ Թե ինչպես մտնել ծառերի ոգիների գաղութ։ Եվ հանքափոշու գաղտնիք։ Ոչ, այա, փախիր։ Եվ դու դա կանես։ Միայն թե փրկես նրան։ Միայն եթե նրան ազատ արձակեք։ Այա, փախիր։ Կապեք նրան։ Արի, այա, արի վազենք։ Փիթեր։ Ոչ։ Ոչ, ոչ, ոչ։ Ես նրան ազատ արձակեցի։ Հիմա եկեք դուրս գանք այստեղից։ Աստվածին։ Չկաստամ։ Կաորյան Կակիլչեր, Ռաուլ Տրուիլյո, Կես Անվար, Բոբ Հոսքինս, Փիթերի դերում Չարլի Ռոու, Հիմա հասկանում եմ, թե ինչու էիր այդպես պաշտպանում այդ տղային։ Բայց պետք չէ վհատվել, Հուկ։ Աստղերը վերջապես ժպտում են մեզ։ Ստարքին այնպես կանի, որ առաջնորդի աղջիկը կպատմի մեզ այն ամենը, ինչ որ մենք ուզում ենք իմանալ։ Ոչ, նա չի ասի, ոչինչ, հիմա չի ասի։ Ստարքին ինձ երբեք չի հիասթափեցրել։ Սա է, չէ, ծառերի ոգիների գաղութը շրջապատված անանցանելի լեռներով։ Իսկ այս ինչ նեղ ձորակ է քաու բնակավայրի մոտ։ Այն ունի 50 ոտնաչափ լայնություն։ Կարող ենք պարանով անցնել։ Ոչ,
Մենք այդպես հեշտությամբ թիրախ կարող ենք դառնալ։ Ոչ, եթե մեզ հետ տանենք այդ պատանդ արքայադստերը։ Դա շատ վտանգավոր է։ Բայց արժե վտանգի դիմել։ Լույսը բացվելուն պես ճանապարհ կանգնենք։ Պատրաստիր քո մարդկանցից 10 լավագույններին։ Ես եմ նավապետը եւ ես պետք է որոշեմ, թե ինչ պետք է անենք։ Դու լսիր ինձ։ Հիմա երբ գունդն ինձ մոտ է, ես մտադիր եմ վերադառնալ Լոնդոն, բայց միայն այն ժամանակ, երբ այդ հանքանյութը կհոսի իմ երակների միջով։ Ես աստված կլինեմ մարդկանց շրջապատում և կկառավարեմ այն նույն լոնդոնյան հասարակությանը, որն ինձ վտարեց Էստենդի ծայրամասերը։ Մենք անհամար հաջողություններ կունենանք։ Լիզ, ինձ հետ արի և դու կճաշակես ժամանակակից աշխարհի բոլոր հաճույքները, կամ էլ մնա այստեղ և մի ամբողջ հավերժություն կառավարիր մահացած ողջերին։ Ռեժիսոր Նիկ Ուիլինգ։ Հիմա դու մեզնից մեկն ես։ Որտեղ եմ ես։ Իմ թագավորությունում։ Դու մեր լեզվով ես խոսում։ Ոչ, ես իմ միտքն եմ օգտագործում, Փիթեր։ Մտքերը լեզու չունեն։ Հանքափոշին քեզ հնարավորություն է տալիս լսել մեզ։ Որտեղ է Այան։ Նա ծովահենների մոտ է։ Ավակները փակել եմ վերքդ, բայց այն դեռ չի բուժվել։ Դրա համար շատ ժամանակ է անհրաժեշտ։ Շատ եմ մրսում։ Շորերը արդեն պատրաստ են, մեր ֆերմայի մետաքսով ենք կարել։ Արի, դու պետք է հանդիպես այն երեք ավակներին, որոնք կառավարում են մեր թագավորությունը։ Քո տեսակը սպառնալիք է մեր աշխարհի համար, այդ պատճառով մենք դիմում ենք քեզ, խնդրելով, որ օգնես մեզ։ Գտիր կախարդական գունդը և բեր այն մեզ մոտ։ Դրա օգնությամբ մենք ետ կվերադարձնենք քո տեսակի։ Այդ գործում քեզ կօգնեն այն նոր ուժերը, որոնցով դու հիմա օժտված ես։ Ուժերը։ Փակիր աչքերդ, Փիթեր։ Հանգիստ շունչ քաշիր, պատկերացրու, որ լող ես տալիս տակ ծովում և քեզ ոչինչ չի սպառնում։ Դու անսահման երջանիկ ես, այնքան երջանիկ, որ նույնիսկ ջուրը չես զգում։ Այնպիսի տպավորություն է, թե մեղմ քամին քեզ բարձրացնում է վեր։ Ոչ, Փիթեր, դու պետք է քեզ թույլ պահես։ Նորից փակիր աչքերդ։ Փիթեր, հանգիստ շնչիր, վստահիր ինքդ քեզ։ Լավ է, թուլացիր, պատկերացրու, որ դու շրջապատված ես ամպերով։ Քամին մեղմ փչում է քո դեմքին, քամին քո ընկերն է, Փիթեր, իսկ հիմա բացիր աչքերդ։ Ինչպես է սա հնարավոր։ Այդ դու ես անում, Փիթեր։ Հանքափոշին քեզ ուժերով է օժտել, բայց դու ես կառավարում դրանք։ Ինչպես? Սրտիդ օգնությամբ։ Այն արտացոլում է քո զգայությունները, բայց եթե կասկածես, կձախողես։ Ներքև նայիր, Փիթեր, մեր աշխարհը տառապում է։
Օգնիր մեզ, բեր կախարդական գունդը, որպեսի վերջ տանք այս վայրագություններին. Ինչու հենց ես? Քո սիրտը դեռ անմեղ է, Փիթեր. Դա այն հատկանիշն է, որը ընդհանուր է մեր և քեզ համար, և որին մենք վստահում ենք. Երջն անցնելու միտքի իսկական անհեթեթություն է, դա ընդամենը ժամանակի կորուստ է։ Դու միշտ զարմացրել ես բոլորին քո արիությամբ, Սթարքի։ Երջն իսկական մահացութակարդ է։ Որ այդպես է մնա այստեղ և կարկատիր գուլպաներդ։ Ինչ է կատարվում քեզ այդ լիս, հա՞։ Քո հակին իմ լավագույն հագուստն է։ Էլքոնը չի։ Ես պետք է քեզ դուրս նետեի, երբ ունեի այդ հնարավորությունը։ Հիմա նետիր։ Դա վախկոտի զենք է։ Ես կգերադասեի, որ դու ինձ սրով սպանեիր։ Վերցրու։ Կարող ես իմն օգտագործել։ Նա իր քո մարդկանց։ Որևէ մեկը շտապում է քեզ օգնության։ Հը՞։ 200 տարի է նույն նավի վրա եք, և ոչ մեկին չի հետաքրքրում դու կապրես, թե կմեռնես։ Այս պահից սկսած դու ինձ ես պատկանում։ Հիանալի է! Ավելի հաստատում, Փիթեր, թող որ քամին քեզ առաջնորդի, Փիթեր, վստահիր քամուն, դու շատ արագ ես թռչում, հիշիր, շնչառությունդ պետք է լինի կարճ և արագ։ Ուշադիր! Փիթեր, լավ ես? Փիթեր, Փիթեր! Վախեցար? Ես չեմ կարող քեզ սովորեցնել, եթե շարունակես քեզ երեխայի նման պահել։ Ինձ էլ թվում էր, թե դուք հենց դրա համար եք ինձ հավանել։ Դու պետք է հանգստանաս, երկար ժամանակ է հարկավոր, որպեսզի վերքդ բուժվի։ Ես պետք է հիմա գնամ Թինգ, փրկեմ Այային և վերադառնամ իմ խմբի մոտ։ Քո խմբի? Իմ ընկերների։ Առաջին հերթին հենց նրանց ես պետք է տուն վերադարձնեմ։ Դու պատրաստ չես, Փիթեր։ Արևն արդեն մայր է մտնում, մենք չենք կարողանա մթության մեջ անցնել այն կողմ։ Ավելի լավ է այստեղ գիշերենք։ Եթե ես գտնեմ տուն դարձի ճանապարհը, ես կվերադառնամ քո և մյուսների հետևից։ Ինչպես կարող ենք վերադառնալ։ Կապիր նրան։ Մենք խրվել մնացել ենք այստեղ։ Որտեղ էլ որ լինի այդ այստեղը։ Այո, փախիր։ Սատանան տանի։
Աստված իմ ինչ ես ուզում, Աստված սիրես. Ինչու ես եկել այ ուրվական? Ալքիմիկոսի ապակե գունդը, բեր այն և ես կխնայեմ քո կյանքը. Ես չգիտեմ, թե որտեղ է այն, մեզանից ոչ մեկն էլ չգիտի, նաղապետն այն թաքցրել է ինչ-որ մի տեղ. Եթե այն չգտնես ու չբերես ծովահեն, նշագեղձերդ կկախեմ ականջներիցդ։ Լսիր, նրանք այն չէին բարձրացնի նավ, այն չափազանց զգայուն է, այդ պատճառով էլ նրանք այն թաղել են ցուլի կղզիում ինչ-որ մի տեղ։ Նրանք? Այո, նավապետ Բոնին և վարպետ Հուքը։ Դե դու պետք է իմանաս, թե որտեղ կարող են թաքցրած լինել այն։ Նրանք այն տարան գիշերվակեսին, երթվում եմ ուրվական, բացի նրանցից ոչ ոք չգիտի գնդի տեղը։ Շատ լավ, բեր առաջնորդի աղջկան, և ես քեզ հանգիստ կթողնեմ։ Աստված իմ… Առաջ տղաներ! Կիրճն այստեղ է? Այո, բայց ընդկածիների գյուղը բավականին հեռու է. Կարծես թե այս տարածքը չի հսկվում, եթե անցնենք այստեղից կկարողանանք շրջանցել նրանց։ Այն չի հսկվում, որովհետև այստեղ մարդակեր սարդերը սարդոստայն են հյուսել։ Այդ դեպքում մենք պետք է շատ զգույշ լինենք, ավելի լավ է սարդերի հետ կռիվտանք, քան հարյուրավոր քաջարիների։ Սրացրու նրան, փորձում են։ Արի այստեղ եմ օգնիր ինձ։ Այն դանակով է կտրած։ Ինչպես դա արեցիր, ինչ եղավ? Լավ եմ, լավ եմ, լավ եմ. Թանկափոշիմ, այն կսված եմ աշկիտ. Սպասիր ինձ այստեղ, ես կգամ քո հետևից և մենք միասին վեր կբարձրանանք. Սրբազան ուժը. Իսկապես դու ես? Վերադարձել եմ այն աշխարից. Ինչպես ես ողջ մնացել? Ես վերևներում ընկերներ ունեմ. Սորդ Մադոննա! Հանքափոշին! Նա ամբողջով ինձ ածկված է դրանով! Ծառերի ոգիներն են քեզ փրկել! Տեսնում եմ, դու դարձել ես նրանցից մեկը. Ջիմի, որտեղ ես թաքցրել Ֆլադի գունդը? Ես այստեղ չեմ կարող ասել! Ինձ մնացել է քեզ օգուտ չի տա, Փիթեր. Ճիշտ ես, բայց ընկերուհուդ վնասել է կտա. Դու մարդասպան չես, Փիթեր. Հավանաբար ես փոխվել եմ. Հերիք է, որ կտրեմ բարանը, և դու կնգնես։ Դե ես գիտեմ, որ այն ցուլի կղզում է, բայց որտեղ։ Ասա որտեղ է։ Սպասեք, դեռ մի բարձրացրեք նրան, նա կկտրի բարանը։ Մի արա! Դե, ինչ ես պատրաստում անել, Ջիմի? Հետ
Նա գիտի հանկափոշու գաղտնիքը։ Գաղտիա դա է։ Դաքսայիսնան, այդ կամ դուք։ Գայլում է գիրա։ Այա։ Այա։ Գանգա։ Այա։ Գոմանա։ Կատա։ Տեսնում ես, ես գիտեի, որ հնարավոր է նրանց ուժով օշտվել։ Օ, տղա, արթնացիր, արթնացիր։ Բացի թռչելու ունակությունից այլ կարողություններ էլ կան, այնպես չէ։ Ուժը ապրում է քո մեջ, չէ։ Այն քեզ ներսից է սնուցում։ Հիմա ասա ինձ, թե ինչպիսի զգացողություն է դա։ Արթնացիր, արթնացիր, ինչպես էիր դա անում։ Ինչ ես արել, ինչ ես արել։ Նա ավելի ու ավելի է թուլանում, նրա վերքը բացվել է։ Ես փորձեցի այն փակել, բայց… Ես էլ եմ այդպես ուզում, ես էլ եմ ուզում։ Ամեն ինչ վերջացած է, Հուկ, ինչ դու եկել ես, ես 12 մարդ եմ կորցրել արդեն։ Եվ ինչ, աննպատակ հետապնդումներ դեպի անհայտություն։ Պիտերը կոգնի մեզ հիմա։ Նա մի գիշեր էլ չի ձգի, այլևս չեմ տրվի քո գայթակղությանը, Հուկ։ Ոչ։ Սարքի։ Մի սպանիր նրան, քանի դեռ ես չեմ որոշել հաջորդ քայլս։ Ջիմին նրան հետ է տարել ծովահեններին, ա՞։ Ես այդպես եմ կարծում։ Ցավում եմ։ Նա նորից ծովահենների մոտ է, նրանք փրկել են նրան սարդից, այնպես որ նա իրենց ողջ է հարկավոր։ Նվերը։ Ես դա չեմ հագնի։ Ես էլ։ Ինչու՞ չէ որ։ Դրանք ավելի լավ վիճակում են, քան մեր հին շորերը։ Մենք պետք է ազատենք Փիթերին այնպես, ինչպես նա մեզ ազատեց։ Խելքը տրծրել ես, մոռացել ես ինչ եղավ Ֆոքսի հետ։ Եվ դու ուզում ես, որ նույնն էլ Փիթերի հետ պատահի։ Եկեք մի փոքր պայքարենք։ Եթե ուզում եք իմանալ, երկուսն էլ նույն սանրի կտավն են։ Փիթերը միշտ ուզում էր Ջիմիի կողքին լինել, նրա ցանկությունն իրականացել է։ Առանց նրա ամեն ինչ այլ է։ Այո, շատ ավելի ապահով է։ Ով պետք է փոխարինի նրան։ Դու։ Եկեք վերջ տանք այս խոսակցությանը։ Ուզում ես ասել, նման մտադրություն չունես։ Տեսնենք, վաղը ես կղեկավարեմ կոկորդիլոսի որսը, և այդ գազաններից մեկին հետ ես երբերեմ, հնդկացիներն ինձ կդարձնեն իրենց արյունակից եղբայրը, և այդ ժամանակ մի գուցե դուք սկսեք հարգել ինձ։ Դու որոշել ես կոկորդիլոսի որսի մասնակցել։ Դե, խջուջ, դու ասել ես, որ անելու ես դա։
Տղաներ, ուր է խուչուչը? Ջհալը քեզ բան ունի տալու։ Առաջին անգամ, երբ նա մասնակցում էր շոյի որսին, նա այնքան էր վախեցել, որ դրանից հետո փախել էր և մի քանի օր գյուղ չէր վերադառնում։ Երբ նա եկավ, ես նրան ասացի, որ վախից պետք չէ ամաչել, վախը մեր անբաժանելի մասն է կազմում, բայց նա սաստիկ ամաչում էր։ Այսօր դու օգնեցիր ջհալին ապացուցել մեզ, որ իրականում նա չափազանց քաջ է։ Դրա համար նա շատ երախտապարտ է քեզ և ցանկանում է տալ քեզ իր հորը պատկանող արջիա դամը։ Ես ինձ իսկական հիմարի պես էի պահում։ Արի, բռնվիր ինձնից, ես քեզ տուն կտանեմ։ Հիմա ավելի լավ ես զգում։ Ինչպես ենք այստեղ հայտնվել։ Պատապտղի ջուր։ Իրականում դա ինքան քաղցր չէ, որքան հնչում է։ Ես խմելու մրցություն կազմակերպեցին նրանց համար։ Այս առավոտ մի քանի հոգի շատ դժգոհ են լինելու։ Ինչ պատահեց։ Դե, դրանից հետո ինձ համար դժվար չէր մի նավակ գողանալը և… Ոչ… Ես նկատի ունեմ քո հետ ինչ է պատահել։ Ես արթնացել եմ։ Իսկ քո ընկերուհին։ Նա թող մեկ ուրիշին գտնի մատների վրա խաղացնելու համար։ Ես կարծում էի, թե կորցրել եմ քեզ, Փիթեր։ Եվ չնայած ես ատում էի Բոնիին քեզ հետ այդպես վարվելու համար, ես դեղ չունեի գնալու։ Չեմ կարող ժխտել, որ նա ինձ վրա ազդեցություն չուներ։ Նա շատ… դյութիչ կին է։ Բայց երբ քեզ ողջ տեսա, ես արթնացա։ Հիմա միակ բանը, որ ուսում եմ անել, դա մեզ ապահով տուն հասցնելն է։
Այնպես անել, որ ամեն ինչ առաջվա պես լինի. Վերցրու։ Սա ծամոնի նման մի բան է, բայց այն քաղցած ժամանակ շատ դուրեկան է։ Հիմա ինչ ենք անելու։ Մենք պետք է շտապ գտնենք տղաներին և գնանք ծուլի կղզու մոտ գտնվող քարանձավը, քանի դեռ Բոնին չի գտել մեզ։ Քարանձավը? Սարսափելի վայր է, լաբիրինթոս։ Բայց գունդը թաքցնելու համար հիանալի վայր է, պատրաստ ես տուն գնալ, Փիթեր։ Այո։ Կարող ես քայլել։ Այո, այո, հաստատ կարող եմ։ Որ կողմ։ Դու պետք է ասես, որտեղ են տղաները։ Այս կողմում։ Ջենին իմ հանդիպած ամենագեղեցիկ կինն էր։ Ինչպես եք հանդիպել։ Գրենուիլ Պանդոկում։ Ես զենքերի վաճառքով էի զբաղվում, հարգված էի, հարուստ, իսկ նա դերասանուհի էր, միայն Ուեսթ Էնդի լավագույն թատրոններում էր խաղում, պատկերացնում ես? Իսկ հայրս? Նա ավելի ուշ հայտնվեց և տարավ նրան ձեռքիցս, բայց ես թշնամանք չէի զգում, որովհետև գիտեի, որ նա չափազանց լավն էր իմը լինելու համար։ Ինչպեսին էր հայրս? Նա իր քեզ հայելու մեջ։ Ես նման եմ նրան։ Ինձ միշտ թվացել է, որ դու մորդ ես նման։ Բայց հիմա նայելով քեզ ես նրան եմ տեսնում։ Երևի դա նրանից է, որ ես վերջապես հասունանում եմ։ Իսկ ինչ եղավ նրան։ Միակ բանը, որ ես գիտեմ այն է, որ նա մահացել է նախքան քո ծնվելը։ Երբ իմացա այդ մասին, շտապեցի գտնել Ջենիին։ Հետքերն ինձ տարան աշխատանքային տուն, բայց երբ տեղ հասա, արդեն շատ ուշ էր։ Եվ փոխարենն ինձ գտար։ Որպես փոփոխ մրցանակ։ Երբ վերադառնանք, ամեն ինչ առաջվա պես կլինի, այնպես չէ, Ջիմ։ Նկատի ունեմ կաշխատեք Իստենդում։ Բացի այդ, ես այլևս ստիպված չեմ լինի տանիք բարձրանալ, պարզապես կթրչեմ։ Այո, դա մեզ շատ կօգնի։ Մեզնից 50 յարդային կողմ լրտես կա, ծառի վրա։ Ինչպես իմացար։ Ես դա զգում եմ։ Ես հիմա շատ բաներ եմ կարողանում զգալ։ Էլ ինչ ես կարողանում անել։ Շ, մենք այս կողմ կգնանք։ Դրսից այնքան էլ մեծ չի երևում, բայց այն հսկայական է։ Այն լեռների միջով տանող ճանապարհն է։ Իրականում այն այդքան էլ երկար չէ, բայց այնտեղ մութ է։ Ջահ է անհրաժեշտ։ Ոչ, ես կլուսավորեմ ճանապարհը։ Յուրաքանչյուր մուտքի մոտ հսկի չկա։ Միայն մեկը։ Այո, բայց սրի հարվածից մեկը կարող է վերածվել 20-ի։ Դրա համար ես ավելի լավ է գնամ խոսեմ նրա հետ, բացատրեմ, թե ինչու եմ այստեղ ծովահենի հետ։ Բարև։ Փիթեր։ Այո, այո, ճիշտ է, ես Փիթերն եմ։ Ինչ ես անում։ Թող ինձ։ Գժվել ես, վերջ տուր։ Միայն մեկ հսկիչ կա։ Ոչ, մեկն էլ անցումի մյուս կողմում է։ Դու չպետք է նրան ասես այդ մասին։ Կներես, Փիթեր, այսպես լավ կլինի բոլորի համար։ Այս ամենը ծուղակ էր։ Միայն այդպես ես կարող էի ստիպել քեզ համագործակցել մեզ հետ։ Դու դեռ երեխա ես և դեռ շատ բաներ կան, որ դու չես կարող հասկանալ։ Օրինակ ընկերներին դավաճանելը։ Ես էլ եմ ուզում ունենալ այն, ինչ դու ունես։ Դու ուղեցիր քո բոլոր սխալները, Հուկ։ Ես չպետք է կասկածեի քեզ։ Մենք պետք է շտապենք։ Պետք է արագ գործենք, քանի դեռ մեզ ոչ ոք չի նկատել։ Ես վստահեցի քեզ, Ջիմի։ Շատ ճիշտ արեցիր, հավատա, ամեն ինչ լավ է լինելու։ Խոստանում եմ, իսկ հիմա արի։ Այստեղ նույնիսկ ավելի գեղեցիկ է, քան ես պատկերացնում էի։ Որտեղ են նրանք։
այնտեղ։ Պատրաստ եք։ Ինչ են նրանք անում։ Դա նրանց հետ մղելու համար է։ Ոչ։ Դես Թարքի։ Դուք սպանում եք նրանց։ Թող այդքան չմոտենան, եթե չեն ուզում մնասվել։ Մարդասպաններ։ Թողից։ Հանգիստ։ Որտեղ է հանկապոշին։ Լսիր։ Մենք չենք կարող ոչինչ փոխել, բայց ինձ որ մենք գտնենք այն, ինչ փնտրում ենք, անմիջապես կվերադառնանք Լոնդոն։ Հասկացիր, մեզնից ազատվելու միակ միջոցն այն է, որ մեզ ասես այն, ինչ մենք ուզում ենք իմանալ։ Կոստանում ես, որ հավերժական հետանաս այստեղից։ Ահա հանքանյութը, այն ժայռի ներսում է։ Ինչպես պետք է այն դուրս հանենք։ Պետք է լողաս դրա մեջ։ Այն կողմ գնա։ Որտեղից է նա դուրս գալու։ Այնտեղից։ Բռնիր նրան։ Շտապիր, Հուկ, այն կես կվերապոխի, սա այն է, ինչի մասին ես երազել էի։ Ինչ պատահեց։
ասա։ Չգիտեմ։ Նա արեց հենց այնպես, ինչպես ես էի արել։ Միայն ինչ։ Այն ժամանակ ծառերի ոգիներն այստեղ էին եւ ինչ որ տարօրինակ երգ էին երգում։ Դու հորդ նման ես։ Ինքնահավան ու սահմանափակ։ Ես դա տեսնում եմ քո անմեղության միջով, ճիշտ այնպես, ինչպես նրան էի տեսնում։ Պետ ինչի մասին ես խոսում։ Նա ինձ նսեմացրել էր, կարծում ես այդքանից հետո նրան կարող էի հանգիստ թողնել։ Նա գողացել էր իմ ընկերուհուն, իմ թշնամանքն անցավ այն պահին, երբ ես սուրբ ծննդյան սագի պես մորթեցի նրան։ Դու սպանել ես օրս։ Նա էլ հնարավորություն ուներ, դա արդար մենամարտ էր։ Իսկ ինչու վերցրիր ինձ քեզ մոտ։ Ես սիրում էի մորդ։ Եվ քո մեջ նրան էի տեսնում։ Հիմարաբար կարծում էի, թե մեղքս կքավեմ, եթե քեզ իմ հարազատ երեխայի պես մեծացնեմ, բայց դու իսկական հորդ կտորն ես։ Դեպի անտառ։ Դեպի անտառ։ Չորս հազար տարին փոշու հավասարվեց մեկ գիշերվա ընթացքում։ Կներեք, նրանք ծուղակը գցեցին ինձ։ Դու ուզում էիր տալ նրանց, ինչ մենք տվել էինք քեզ, գուհացնել ինչ-որ հոգի, թույլ տվեցիր, որ նրա ժլատությունն ու սնափառությունը փչացնեն քո մաքուր սիրտը։ Ես սխալվեցի։ Սխալ, որի համար մենք թանկ վճարեցինք, դու պետք է պատասխան տաս նրա համար։ Այսուհետ դու ընդմիշտ կկորցնես հիշողությունդ, չես հիշի ով ես դու, որտեղից ես, կմոռանաս նրանց, ում սիրել ես, քեզ կմնա միայն քո անմեղությունը, այն անմեղությունը, որը մենք տեսանք քո մեջ։ Դու կլինես անսիրտ եւ անմշակ, դու կունենաս կորստի, վշտի, տառապանքի, հնչվածության զգացողություն։ Դու կլինես անսիրտ եւ անմշակ, ես կմնամ միայն քո անմեղությունը, պետք է պատասխանտաս դրա համար։ Դու կունենաս կորստի, վշտի, տառապանքի, հնչվածության զգացողություն, պետք է պատասխանտաս դրա համար։ Վերջ տվեք, նա դեռ կարող է մեզ օգնել։ Այսպիսով ոչինչ չենք հասնի։ Թողեք նրան։ Փիթեր։ Փիթեր։ Փիթեր, ամեն ինչ կարքին է։ Ալքիմիկոսը քեզ մեծ ուժ է շնորել, բայց դու չես կարողանում այն ճիշտ օգտագործել։ Գներեք,
Երբ ես բարկանում եմ, գլուխս կորցնում եմ։ Դու խախտեցիր Սուրբ Դաշինքը, եւ այլևս մեզ համար ցանկալի չես։ Փիթեր։ Միթե ուշացա։ Փիթեր։ Գնա հանգստացիր։ Ես լավ եմ։ Դու մեզ կիսաքուն օգուտ չես տա։ Անագեզանք։ Սա պատկանում է Փիթերին։ Գիտես նրա տեղը։ Տեսնում եք, նա ողջ է։ Բայց հիվանդը գնական չի շակային։ Ինչ որ բան այն չէ։ Փիթերն է ծովահեններին առաջնորդել այստեղ։ Ջիբրերեն, ջիբրերեն, ջիբրերեն։ Գիտեք, ես էլ կարող եմ խոսել ջիբրերեն։ Փիթեր, լավ ես։ Երբեք ինձ ավելի լավ չեմ զգացել։ Ովքեր են քո ընկերները։ Իսկ դու ինչու ես տոնական հագուստով։ Խնջույք է լինելու։ Հեյ, նա լավ չէ։ Թողեք ինձ։ Գցեք նրան փոսը։ Քանիսը։ Եվս երկու հոգի մահացան, և կա երեք վիրավոր։ Սա քո ձեռքի գործն է, Հուկ։ Մենք կեղտի մեջ ենք հայտնվել, ինչ դու եկել ես։ Այս ամբողջ ընթացքում, մինչ դու մեզ քարշ էիր տալիս այս ու այն կողմ, ես հետևում էի քեզ։ Մեր մարդկանցից մի քանի լավագույնները մեռան քո պատճառով։ Այնինչ էիր սիրում կրկնել, երբեմն փոքրը ավելի խելացի կարող է լինել, այդպես է իր ասում։ Կարծում եմ վաղուց ժամանակն է, որ կիրառենք քո այս տեսությունը։ Ճիշտ է, առանց քեզ մենք ավելի փոքր խումբ կլինեինք, բայց շատ, շատ ավելի խելացի։ Նրանց մեջ ընդամենը երկու գնդակ կա, իսկ դուք հինգ հոգի եք։ Որ մեկ ետ կրակեմ։ Ինչ եթե մեկը դու լինես Ստարքի։ Դու ինձ սպանելու հնարավորություն ունեցել ես, բայց այդքան քաջություն չունեիր։ Եթե ամեն ինչ այդքան էլ մեր պատկերացրածի նման չէր, դա դեռ չի նշանակում, որ մենք պետք է հուսահատվենք։ Մի քանի օրում ես կարող եմ այստեղ բերել ավելի շատ մարդ, մինչև ատամները զինված հրացաններով ու նռնակներով։ Մենք կարող ենք շրջապակել հնդկացիներին և ստիպել ծառերի ոգիներին բացել հանքափոշու գաղտնիքը։ Իսկ որտեղից ես պատրաստվում բերել այդ մարդկանց։ Ես կվերադառնամ Լոնդոն,
Գվարձեմ նրանց փողոցներից, հավատացեք, որ շատեր եք ցանկանային օգնել մեզ, որպեսզի կտրվեն այն ծայրը հեղաղքատ կյանքից, որով նրանք ապրում են Լոնդոնում. Ոչ, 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 մի լսեք նրան, տղերք, սա նրա հերթական սատերից է. Եթե հիմա թողնենք նրան գնա, նա այլևս երբեք չի վերադառնա. Ուրեմն եկեք ինձ հետ։ Հա? Նա միակն է, ով գիտի, թե որտեղ է գտնվում ալքիմիկոսի գունդը։ Եվ թե ինչպես մեզ բոլորիս վերադարձնեմ Լոնդոն։ Միացիր ինձ, Ստարքի։ Արի, տես, թե ինչ հաճույքներ է առաջարկում ժամանակակից կյանքը։ Հավատա ինձ, դու չես զղջա։ Մենք չենք կարող ձեռքները ցալած նստել և թույլ տալ, որ նա այնտեղ մնա։ Ասենք, թե անենք նրան այնտեղից, հետո, ինչ պետք է անենք, փախնենք լեռները, ապրենք վայրենուպես, մենք սովամահ կլինենք։ Փիթերը չպետք է թույլ տար, որ ամեն ինչ այսպես լիներ։ Փիթերը խնդացել է, դրա համար էլ նրան գցել են փոսը։ Բացի այդ, նա դավաճան է։ Նա ցույց է տվել ծովահեններին լեռնային անցուղին։ Հնդկացիները գիտեն, թե ինչ են անում թութոլս։ Երեք ամիս առաջ Թոմ Մակենան և իր ավազակախումբը բռնել էին ինձ։ Նրանք 4 հոգով էին, իսկ ես մենակ, և նրանք դանակներ ունեին։ Եկեք տանջենք նրան, ասաց Թոմը։ Ես արդեն ինքս ինձ մեռած էի համարում։ Սկսեցի շվշվացնել մեր օգնության երգը, դե գիտեք, Մարսելիոզը, բայց ես հույս չունեի, որ ձեզանից որևէ մեկն ինձ կլսեր, բայց հանկարծ հայտնվեց Փիթերը։ Բախտներս բերեց, տղերք, ասաց Թոմը, հիմա մեկի փոխարեն երկուսն ունեցանք, և ես նայեցի Փիթերին, իսկ նա ժպտաց ինձ, առանց վախի նշույլի անգամ իրայն ինքնավստահ ժպիտով։ Դե, ասաց նա, միայն փորձիր, և վաղը մերպես 50 հոգի կգան քեզնից հաշիվ պահանջելու։ Ես այդ մասին ոչինչ չգիտեի։ Փիթերը չէր խոսում այդ մասին։ Նա չէր ուզում ինձ մատնել։ Մենք դիմացանք փողոցներում, որովհետև միշտ կանգնած էինք իրար կողքի, և մենք միշտ միմյանց օգնության ձեռք էինք մեկնում, ինքներս մեզ վտանգելով։ Ես կարծում եմ, այստեղ այլ օրենքներ են գործում։ Բայց ոչ, Փիթեր, հատնում մատա։ Թող, թող ինձ։ Փիթեր, մենք ենք։ Ո՞վ եք դուք այն անճոռիներ։ Հիմա պարանը քեզ մոտ կնետեմ։ Դու թրջում ես։ Ինչ եք ինձնից ուզում, հնդկացիներ։ Մենք ես պետք է անենք այստեղից։ Ես ոչ մի տեղ չեմ գնա, մինչև ինձ չասեք, թե ովքեր եք դուք։ Հեյ, թողեք ինձ։ Բռնեք, բռնեք նրան։ Արի մեկ անգամ ևս փորձենք։ Դու Փիթերն ես։ Դու մեծացել ես Իսթենդում և փողոցներում մեծ հեղինակություն ունես։ Եթե դուք ինձ չթողնեք, իմ մարդիկ կգան ձեր հետևից։ Նա կարծում է, թե ինքը այդ անիծյալ ծառերի ոգիներից մեկն է։ Ծառերի ոգիները խոսում են անգլերեն։ Արձակեք ինձ։ Ես գիտեի, որ սա այդքան էլ լավ գաղափար չէր։
Բարև, Փիթեր։ Տեսնում եմ, լավ հարմարվել եք այստեղի կյանքին։ Փիթեր! Փիթեր! Բարի վերադարձ։ Շտապեք, մենք գործ ունենք անելու։ Նրանք մի շաբաթ էլ չեն դիմանա այնտեղ առանց օգնության։ Եթե իհարկե նրանք չեն գնացել ծովահենների մոտ, գտեք նրանց։ Մենք մտածեցինք, որ այստեղ բարձունքում ամենից ապահովը կլինի։ Որտեղ է Այան։ Տանը, գյուղում, չես հիշում։ Նա փորձեց պաշտպանել քեզ, բայց նրանք չափազանց բարկացած էին։ Ինչ են կանելու հիմա, Փիթեր։ Դուք չեք կարող գնալ այս լեռների վրայով, որովհետև այնտեղ բացի սառույցից ու ժայռերից ոչինչ չկա, բայց անտառ էլ չեք կարող վերադառնալ։ Այդ պատճառով ստիպված եք սուսուփուս այստեղ նստել։ Իսկ դու հիշում ես այն ապակեգունդը, որ Ջիմին գտավ Հարբոթլզում։ Դրա նման մի հատ էլ այստեղ կա, եւ դրա միջոցով մենք բոլորս կարող ենք վերադառնալ տուն։ Իսկ որտեղ է այն։ Վատն այն է, որ Ջիմին թաքցրել է այն ցուլիկը ուզու մոտ գտնվող քարանձավներից մեկում, բայց ես պետք է գտնեմ այն եւ բերեմ այստեղ։ Ինչպես։ Ես անում այստեղ։ Ես էլ քեզ էի ցանկանում նույն բանը հարցնել։ Ում, հոգին, ես պարտավոր չեմ։ Ես աչքես նրա վրա կպահեմ ողջ ընթացքում։ Իսկ եթե նա չկարողանա բանակ հավաքել Լոնդոնի փողոցներից, այդ ժամանակ մենք առանց նրա կվերադառնանք տուն։ Հենց որ թերակղզին անցնենք, բալ կղզի կհասնենք, չէ՞։ Այո։ Եթե մենք աննկատ մնանք, նրանք մեզ կհասցնեն գնդի մոտ։ Իսկ հետո գողանանք այն հենց ինձ գտնելի տակից։ Ոչ, մենք կսպասենք, որ նրանք օգտագործեն այն։ Հենց նրանք գնան, գունդը մերը կլինի։ Բայց հետո նրանք կվերադառնան Նևերլանդիա եւ կջնջեն հնդկացիներին։ Եթե մենք գունդը հանձնենք ավակներին, նրանք միգուցե մեզ ներում շնորեն։ Իսկ ինչ կլինի հնդկացիների հետ։ Ավակները կարող են գնդի օգնությամբ ազատվել ծովահեններից։ Պատկերացրեք, եթե նա կարողանա իրագործել այն, ինչ ասում է, ու մենք հնդկացիների հետ կռվենք հարյուրավոր մարդկանցով ու հրացաններով։ Ու չգիտեմ էլ ինչերով։ Հնդկացիները չեն կարողանա պայքարել։ Ես պետք է զգուշացնեմ նրանց։ Փիթեր։ Այա։ Փոփուծովահայներն ուզում են օգտագործել Ֆլադիգունդը, որպեսզի բանակ բերեն Նևերլանդիա եւ ջնջեն ձեզ։ Ուրեմն դու ձևացնում ես, խենթ էիր ձևանում։ Իհարկե ոչ։ Իսկ ինչ կասես ծովահենների լեռնային անցուղին ցույց տալու մասին։ Միթե դա դու ես եղել։ Նրանք ծուղակ էին լարել։ Իսկապես։ Ինչպես։ Մենք շատ ժամանակ չունենք։ Նրանք հիմա ուղևորվում են ցուլի կղզի։ Դու պետք է բոլորին իրար գլխի հավաքես եւ փորձեն կանգնեցնել նրանց, քանի դեռ նրանք այնտեղ չեն հասել։ Ես կփորձեմ կանգնեցնել նրանց ինչ որ կերպ, բայց ես մենակ չեմ կարող պայքարել նրանց բոլորի դեմ։ Պայքարես։ Ինչու պետք է պայքարես նրանց դեմ։ Միթե դու նրանց հետ չես։ Իսկապես կարծում ես, որ մենք կնստենք մեր նավերը եւ դուրս կգանք բաց օվկիանոս, որպեսզի քեզ եւ ընկերներիդ մի փոքր մարզվելու հնարավորություն տանք։ Դու իսկապես կարծում ես, որ ես կարող եմ այդպես վարվել քեզ հետ։ Չեղավ։ Մենք լրիվ մենակ ենք։ Կանենք քո ասած ձևով։ Ոչ։ Միայն այնքան, որքան որ կարող ենք գրել։ Ես կարծում եի, թե միայն ես եւ դու ենք գնալու Ստարքի։ Ուրեմն ինքդ էլ ասա նրանց այդ մասին։ Այստեղ չկա գոնե մեկը, որ չի ուզում այցելել իր տուն։ Իսկ ինչ եթե մեր բացակայության ընթացքում ընդկացիները գրավեն նավը։ Այդ դեպքում մենք տեղ չենք ունենա, ուր կկարողանանք վերադառնալ։ Հասկացիր։
Հենց որ մենք կարողանանք օգտագործել Ֆլադիգունդը, մեր ուզածի չափով կկարողանանք ելու մութ անել։ Բոլորին էլ կտրվի այդ հնարավորությունը, այդ թվում նաև ձեզ, պարոն Սմիթ։ Ես չեմ մնա։ Ես բացի քեզնից ոչ մեկի չեմ կարող վստահել նավը։ Դե լավ, ես քեզ այնտեղից նվեր կբերեմ, լավ։ Օրինակ, մի շիշ խմիչք և համեղ թխվածք մեծ տոպրակով։ Թող քո ասածով լինի։ Բայց ես մենակ չեմ գա, Հուկ։ Ինձ հիմարի տեղ ես դրել, դու գիտես, թե մեզ այնտեղ ինչ է սպասվում, իսկ ես ոչ։ Միայն 6 հոգի, հասկացար, հասկացար, ինչպես ուզում ես ընտրիր նրանց, բայց հիշիր, որ մենք չպետք է ուշադրություն գրավենք։ Պարզ է։ Լսեցիր։ Ինչ։ Այնտեղից։ Դու չես կարող վստահել այն ամենին, ինչ քեզ Փիթերն է ասում, աղջիկս։ Իսկ եթե նա ճիշտ է ասում։ Ինչ է անում Փիթերը։ Արձակեք նրանց։ Մենք ձեզ չենք վնասի։ Դուք մեր ընկերներն եք, բայց ես պետք է իմանամ, թե ինչ կա Փիթերի մտքին։ Ոչ մի բան չասես ցույց։ Նա եկավ ինձ մոտ եւ ասաց, որ ծովահենները մտադիր են բանակ բերել ձեր աշխարից։ Լսեք, եթե Փիթերը ճշմարտությունն է ասում, ապա մեզ բոլորիս սարսափելի վտանգ է սպառնում։ Նա գնացել է գունդ գտնելու, որպեսզի մեզ բոլորիս տուն հասցնի։ Ուր է գնացել։ Ցոլի կղզու քարանձավները։ Փիթերը չի ստում։ Ապահովության համար մենք պետք է փակենք լեռնային անցուղին։ Եթե Փիթերը ճշմարտությունն է ասում, ապա անցուղին փակելն անգամ մեզ չի օգնի։ Նրանք կհարցակվեն մեզ վրա իրենց ժամանակակից զենքու զրահով։ Ինչ զենքու զրահ։ Մի ժամանակ Ջիմին զբաղվել է զենքերի առևտրով։ Նա Ուիլի չի պահեստում գործընկեր ունի, ով գումարի դիմաց ցանկացած զենք կարող է տալ։ Նռնակներ։ Նույնիսկ թունավոր գազ։ Դա ինչ է։ Այն տարածվում է քամու միջոցով։ Այն անտեսանելի է։ Եվ խեղտամա է անում նախքան որևէ մեկը կհասցնի գլխի ընկնել դրա գոյության մասին։ Շտապեք, մենք պետք է կանգնեսնենք ծովահեններին։ Երեխաներին չենք տանում։ Մենք կարող ենք պաշտպանվել։ Դուք ոտքի տակ կընկնեք։ Ուրեմն սա ինձ պետք չէ։ Ես կտանեմ նրանց։ Դե լավ։ Շնորհակալ եմ։
Սատանան տանի։ Բոլորն այստեղ, բերեք տնդանոթները։ Ուշադիր քայլեք։ Աստվածին, ինձ այս ամենը դուր չի գալիս։ Մենք պետք է սպասենք, մինչև նրանք կանհետանան, և գունդը մերը կլինի։ Պատրաստեք։ Վերեստինք, ես չեմ կարող թույլ տալ, որ դա տեղի ունենա։ Ինչ? Նրանք վաղուս գնացել են, ուշացել ես ընդկացի։ Իսկ երբ նրանք վերադառնան, դուք բոլորդ կմեռնեք։ Հուքը նավի վրա չէ։
Հուքը նավի վրա չէ, նրանք արդեն քարանձավում են։ Հետքերը որոնենք։ Որտեղ ես, այ փոքրի կարնետ։ Մենք ժամանակ ենք կորցնում։ Թող Լոնդոնի փողոցներում կռվե։ Ոչ! Ուր գնաց? Ուր գնաց? Այն կողմ։ Մի կրակեք, քարանձավը ապահով չէ։ Արի, Հուկ, թող նրան, գնացինք։ Մինչև Փիթերի հաշիվները չմաքրենք, չենք կարող գնալ, այլապես գունդը կմնա նրա ձեռքերում։ Հետքերն այս կողմ են տանում, շտապեք։ Հիմարությունը, հետ կանչիր հնկացիներին, որպեսի կարողանանք միավորել մեր ուժերը։ Մի ժամանակ մենք թիմ էինք, մենք կարող ենք միավորել մեր ուժերը, բայց այս անգամ ամեն ինչ այլ կերպ կլինի։ Այս անգամ մենք հավասար գործընկերներ կլինենք։ Կողքիս կամ Նիր Փիթեր, որպես ինձ հավասար, որպես իմ ընկեր, և միասին մենք կղեկավարենք Լոնդոնը։ Փիթեր, ձերկս բռնիր, Փիթեր։ Դու սպանել ես իմ հորը և խաբել ես ինձ իմ ամբողջ կյանքում։ Զգուշ, հանկարծ Փիթերին չխաբեք։ Հետ արի ներքև։ Ներքև քո մակարդակին, դա ես ուզում։ Ես քեզ հաղթելու եմ առանց որևէ օգնության, զգուշացիր։ Արագ։ Գա։
ինձ։ Ոչ, ես քեզ նման չեմ։ Արագացրու, մարդ գտնվիր։ Երբեք։ Հայրիկից ժամացույցը։ Nothing! Որտեղ է Փիթերը? Այն իջել է ջրի վրա, կարծում եմ, մենք պետք է ցատկենք, ուրիշ ելք չկա։ Դե եղբայրս, եթե ի վերջո մենք ողջ մնանք, ինչ պետք է օգտագործես ձեռքի փոխարեն, հուկ։ Ինչ։
Այսուհետ Սահավիթյան մեր տունն է լինելու։ Ինչ պետք է անենք։ Նվեր, ձեր քաջության համար։ Թիակներ։ Շնորհակալություն, ես միշտ ուզեցել եմ ունենալ սրանից։ Ոչ մի այն թիակներ, Թվինս։ Այնտեղ մի նավակ էլ կա, որ սրանցով քշեք։ Հիմա, երբ ծովահենները հեռացել են այլ կղզիներ, ծովը ապահով է։ Շնորհակալություն, Այա։ Այս ինչ ձայն է։ Կարծես… Փիթեր! Բարև տղաներ։ Ինչպես ես դուրս եկել քարանձավից։ Գունդը մի թեթև շարժվեց։ Դու վերադարձել ես Լոնդոն։ Այո, ու բոլորիդ համար նվեր եմ բերել այնտեղից։ Մի նորաոչ դանակով գրիչ քեզ համար, Սլայթի։ Հարաբական գիշերները պարոն Թութլզի համար, քեզ համար Գրուինիչի լեռնային կողմնացույց Նիպս։ Կուչուչ։ Շրթարմուն։ Եվ Ֆոկթոնի գրպանի հանրագիտարանը քեզ, Թվինս։ Երկու օրինակ։ Եվ նոր կոշիկներ բոլորիդ համար։ Իսկ կախարդական գունդը։ Թաղված է 200 000 տոննա հողի տակ, կարծում եմ։ Այդ դեպքում ինչպես ես վերադարձել։ Ես այցելեցի Ֆլադի ընկերներին, հարմար պահի սպասեցի, վերցրեցի նրանց գունդը եւ թաքցրեցի այն Լոնդոնի մի այնպիսի մասում, որտեղ ոչ մեկի մտքով չի անցնի փնտրել այն։ Ինչու՞։ Որովհետեւ ես ընկերներիցս մեկին խոստացել եմ, որ թույլ չեմ տա, որ օտարները ներթափանցեն այստեղ։ Բայց ինչու՞ դու վերադարձար։ Հիմա էլ այստեղից չես կարող դուրս գալ։ Ես չէի կարող թույլ տալ, որ դուք այստեղ առանցին զվարճանայիք։ Ինչ զվարճանքի մասին ես խոսում։ Գժվել եք։ Նևրլանդիան լի է արկածներով, իսկ մենք դրդրանց շնչին մասն էլ չենք ճաշակել։ Այստեղ կան միլիոնավոր կղզիներ, նրանցից յուրաքանչյուրը լի է տարբեր արկածներով, իսկ գիտեք ամենալավը ո՞րն է։ Մենք չենք մեծանալու, մենք կարող ենք անել սրտերուս ուզածները, ապրել մեր կանոններով, զերծ մեծահասակների խաբեություններից։ Սա մեր աշխարհն է, մաքուր եւ արդար։ Ես մտադիր եմ գաղտնի ճամբարի փնտրտուքներ սկսել։ Նա, ով ինձ հետ է, թող բարձրացնի աջ ձեռքը եւ բացականչի։ Նևրլանդիա։ Նևրլանդիա։ Փիթեր։ Նայիր։ Ուր է քո ստվերը։